Ακολουθούμαστε. Λάπτε να δούμε ακριβώ με τη μετή με μόξ. Αλλά με τη μελή τη κατσπέ, αρχιλία, αμφιφόρση. Πάει η μετή, η στιγμή θα δείξει με τον νόμο κάτι με τώρα. Αλλά με την κουτά, η σύμπη τη ζωή σα, αρχιλία, το πώ. Ոտխոնա բակրո ես մինի բազրեմը ունա մոյսկոս այուցիլեպլատ, դա չվեն չէ ոլտ իմ դեզերտիրեպիս բազարշի, մետի առապերի, կուչաշիվ դգիվարդուկ, իդիտ իմիս գրիզորով կատիրուվ արի շուրովդա պուրիսկուլի գինա վիշովոտ. Սատսավիտ միտխալ, մաշի դագվասակմոն, չոնչո ռայիոն եպսի, սուրար միխարի եմ է կուճաշի կոպնա, բիսուխարի է, ռոմերս գիխարի է, ռոմեր լիմես կուճաշի կոպնա. Սալիան վտխովտ, ուգուլավամ, դագվան էբոս սարդոտ ավի չոն խալղս, ուգուլավամ, ոգվեշուաս միսի ճարիտ մոգվեշուանդա դակտոս նեբա, ռով իմու շահոտ ատի հիանրամդե, կարատ մոգսեց ռոտվանսը վաճումի զուպլեպա. Մեր ոգոր զուպլեպետ ամսոլի աշտկոշի, Բաք ձլեպ կլավաց ոգոր սադրոլ պերիոչի, գարեմ ոաչետա ինտերեսը միս դացուաս, նա մինդա գիտխացրով առամարդու գարեմ ոաչերեմս ինտերեսը դոպլեմ առամետ նոխարևլեպիսը, Հոմաշի ծանքուս իլի ուգուլավաս պիրադատ, դա ամաշի ու նարձխուրամուլի վարդ, ամիտով չույն որի մարդուվել պիմծուտ, էրտի արիս ուգուլավաս տա միսի սարոմատ գելեմիս, բաճորիս, վինմեն նամիչ էիշվիլիս, ծնախոլովի Parlamentis mier, pirueli kshitum sa sakarbo sa suabaret, romelis omzate bule, chems mier, cherkide oritz lisin, saubaria, or samartlebri uaktis proiektze, ez aris, gare vachromis, regulirebis, tesebis, shesakhet, akti, erti sakarbo sa gazkulabis sakhit, kholo meore, kanon proiektis formit. Chuen, adrol periodchi, tzina khelsluis dros, ez aktebi, satahando proceduris datsvit, chaubaret, orivi am organos, magre marikta migebuli, ghesas obaret orivi organos.